Կենդանիների համարակալման և հաշվարման համակարգը և սննդամթերքի հետագծելիությունը։ Կենդանիների համարակալումը և հաշվառումը գյուղատնտեսության ոլորտում անհրաժեշտ համակարգ է, որը նախագծված է կենդանիների առողջության և սննդամթերքի անվտանգությանը առնչվող խնդիրների հայտնաբերման և հետագծման համար։ Այն նաև հնարավորություն կտավ վերահսկել խոշոր եղջերավոր անասունների տեղաշարժը, հնարավորություն կտա հետագծելություն ապահովել ապրանքների, ընդհանուր առմամբ բոլորս կսպառենք անվտանգ սնունդ։ Բարենային ապահովումը և սննդամթերքի անվտանգությունը ռազմավարական նշանակություն ունեցող հիմնախնդիր է և կարևորվում է ոչ միայն սոցիալ-տնտեսական տեսանկյունից, այլ նաև մարդկանց առողջության ապահովման առումով։ Եվ սպանդանոցում և կենդանու ականջապիտակների վրա արկա է կոդ, որը կենդանու առողջության մասին տվյալներ է հաղորդում, այսինքն քաղաքացին, վերջնական սպառողը, սպանդանոցը արդեն տեսնելու է, թե այդ կենդանին ինչ հետազոտություններ է անցել և արդյոք ունի հիվանդություն, թե ոչ։ Այն ինչ որ մենք հիմա ուզում ենք, դա լուրջ հարցեր են լուծելու, թե պարենային անվտանգության, թե հիվանդությունների կանխարգելման, թե գողությունների կանխարգելման։ Կենդանիների համարակալման և հաշվառման համակարգը սննդամթերքի անվտանգության և հիվանդությունների դեմ պայքարի կարևոր միջոց է,